պետք է հասարակությունը ընդհանրապես դատարաններից հնարավորին չափ հեռու գտնվի։ Հասարակությունը հեռու գտնվի, իսկ իշխանությունը։ Իշխանությունը պիտի ավելի հեռու գտնվի։ Իշխանությունը պիտի ընդհանրապես մոտիկ չգա դատարաններին, եւ ցավոք այս իշխանությունները սկզբում դա հայտարարագրելով, այդ սկզբունքը, եւ ճիշտն ասած շատ գայթակղիչ բաներ ասելով այդ ուղղությամբ, 18 թվին ես լսել եմ ու ես տեսել եմ, որ այս իշխանությունները հենց ճիշտ թիրախի, նու, դեռ իշխանություն չեղած ժամանակ, ճիշտ թիրախը գտել էին, թե ինչպիսին է պիտի լինի արդարադատությունը, ոնց չպիտի միջամտել արդարադատությանը եւ այլն։ Իշխանության գալուց հետո արեցին այն, ինչը որ նախ հակառակ էր ամբողջ նրա, ինչ որ իրենք ասում էին մինչեւ այդ։ Եւ երկրորդը, դատարանների նկատմամբ ճնշումները հասցրեցին այնպիսի աստիճանի, որ ասենք, ես չգիտեմ հիմա որ երկրի հետ ու որ դարաշրջանի հետ կարելի է զուգահեռներ անցկացնել։ Հասկանում եք։ Այսինքն, եթե ես ուզում եմ գտնել մի հատ երկիր ու որևիցե դարաշրջան, երբ որևիցե մի պետությունում այդպիսի բաներ ա եղել դատարանների նկատմամբ, ճիշտն ասած, ես չեմ կարող, երևի պատմաբանները գտնեն էլ ինչ որ միտեղ։